համար։ Չէիր ասել, որ կգաս։ Երեխեք, զարմանքից տեղս չեմ գտնում։ Խնդրում եմ, էլի մի բառ ասեք, հասկանամ ինչ ա կատարվում։ Վեցման եկավ, բոլորիս շոկահարեց, գնաց։ Ես ես ամենից լավ հոտ չեմ առնում։ Եթե դու ես վտանգ զգում, ուրեմն իրոք պետք ա անհանգստանալ ու զգուշանալ։ Ռոզ, դու ինչ ես մտածում։ Ռոզա, խոսա մի բառ, ի՞չի երկնքից, խոսա, հասկանանք։ Մեզ բոլորիս խառնել ես իրար, դու հանգիստ նստել ես ինձ։ Երեխեք, ես անդադար այդ մարդու մասին եմ մտածում, ով ինձ որպես հայր ներկայացավ։ Ռոզ, իսկ ինչ զգացիր, երբ այդ մարդուն տեսար, դե նկատի ունեմ սիրտդ ինչ-որ ձև արձագանքեց, թե չէ։ Զգաց, գիտես, ատելություն, զզվանք, տհաճություն, չէի ուզում իրա կողմն այի։ Լավ, այդ հորդ մասով հասկացանք, բա Դավիդովնա հետ կապված ինչ ես մտածում, Ռոզ։ Գիտես, ես էլ զարմացա, ոնց ինձ դուրս չշպրտեց։ Ես մի հատ բան եմ մտածել, ինձ գիտես ինչ հատվում, երևի ինքը մտածում է, որ հորդ գտել ես, կգնաս հորդ հետ կապրես, ավտոմատ կարենից էլ կբաժանվես, ինքն էլ վատամար դուրս չի գա, հմ։ Ճիշտ ես։ Դու տենց հանգիստ ասում ես այդ մասին։ Չէ, ուղղակի Դավիդովնայի ասացներն եմ վերլուծում, բայց ցավում եմ իրա համար, որովհետև ես չեմ պատրաստվում իրա սպասելիքներն արդարացնեմ։ Դուք եք իմ ընտանիքը, ու ես միշտ ձեզ հետ եմ մնալու։ Ես պետք է մեկնեմ Ֆրանսա։ Ինչի՞։ Որովհետև կան գործեր, որ պահանջում են իմ ներկայությունը։ Բա երբ ես մեկնելու։ Շատ մի ուրախացի, ազատություն ձեռք չես բերելու։ Այսինքն, պապի, գալու ես ինձ հետ։ Իսկ եթե ես չեմ ուզում գամ։ Պիտի գաս, դու այնքան փորձառու չես, որ կարողանաս ես կյանքի թողում լողաս։ Ինչ թողո, պապի, ես իմ համար հանգիստ ապրում եմ։ Ապրում ես թեթև, առանց զգուշավորության, գրպանումդ լիքը փող, հնարավորություններդ անսահմանափակ, իսկ այդ ամենը միասին ծնում է վտանգ։ Լավ էլի, պապի։ Եթե չես մոռացել, դու իմ միակ թոռն ես, որտեղ ես, այնտեղ դու, դու պետք է լինես միշտ իմ հսկողության տակ։ Դու ինձ ես ուզում վերահսկես, իսկ ես իմ սիրած աղջկան։ Արդեն հետաքրքիր է, իսկ ով ա այդ աղջիկը։ Դու իրան ճանաչում ես։ Հանկարծ չասես Անիի ձեռքի տակ գտնվող այն աղջիկը։ Ինչի՞։ Ասենք, թե ինքն է, թե հնարավոր չի Ժան Սարանի թոռը սիրի մի աղջկա, ով մանկատնից է, ով ծնված օրվանից ծնողներ չի ունեցել ու ապրում է քո փողերով։ Խփելու ես։ Այդքան վատ տպավորություն եմ թողեք ես արա։ Այսինքն դու դեմ չես մեր հարաբերություններին։ Դեմ չեմ, բայց մռութդ կջարդեմ, եթե իմանամ խաղացել ես այդ աղջկա զգացմունքների հետ։ Ոչինչ, որ այդ աղջիկն է իմ զգացմունքների հետ խաղում, ոչ հայ ասում, ոչ է չէ։ Արի մեր քայլերով զարմացնենք նրան։ Ինչ քայլ, պապի։ Գնանք ուզելու, եթե հետ կան լուրջ ա քեզ մոտ, դանիս լավ քայլ, գնանք ուզելու։ Մի ես կողմ եմ։ Ինչ ես խոսում դու, ինձ ինչ ա եղել, հը՞։ Դու որ քեզ կողքից տենայր ու լսեիր, կիմանայր ինչ ա եղել։ Ինչ ա եղել, հը՞, ինչ ես խոսում, Վլադ, ամեն ինչ նորմալ ա։ Դու ո՞նց եկար հայտնվար ստեղ,
Ես էտ եմ ուզում հասկանամ, դու ես անտար ո՞նց եկար։ Պապա տա ուղարկել։ Պապան ա ուղարկել, լուրջ։ Դե ճիշտ էր ասում, էլի։ Ճիշտ էր ասում տղեն, ախրանայով եմ ման գալիս, ախրանի պետ վլեն։ Կարջան, ինչ ես փնփնթում, հապա պիտի գայ, բա որ կրակեր։ Թո կրակեր, ինչի չկրակեց։ Եթե պետք է ինքը իրը հալալ աղբորը խփեր, թո խփեր, չխփես, չէ։ Սպասի է։ Աղբոր պես հորդ մի զանգի էլի, ասելու մի բան չասած վրաս։ Հորս չեմ զանգում, Ռոզայիս եմ զանգում։ Զանգի, զանգի, կես մամենակ Ռոզային զանգելը կոգնի։ Ալո։ Ո՞վ է։ Սիրուն տղա Ձյանչիկն է։ Ինչի Ռոզան չի պատասխանում։ Ռոզան սիրտ չունի, դրա համար ես եմ պատասխանել հեռախոսազանգին, ու ասեմ անգամ հեռախոսի վրա չի կարողանում նայել, որ մնաց զանգերիդ պատասխաներ։ Այսինքն ի՞նչ է եղել։ Պապայ է հայտնվել։ Նորից։ Նորից, բայց այս անգամ արդեն իսկականից մենք մեր աչքով տեսել ենք։ Գնացինք։ Դու ես վիճակում մեքենա չես քշի։ Դե ուրեմն քշի աղջիկների մոտ։ Ոնց որ բաժարը, հա։ Արա հումորիդ վախտը չի, քշի, ճանապարհին կասեմ ի՞նչ է։ Հերոս, ի՞նչ ես մտածում։ Քրիս, դե հարցեր մի դուր, սիրտը լցված է, չի կարող խոսա։ Ինչի համար ես ինձնից հրաժարվել։ Հերոս, այդ նենց հարցա, որ մեզ միշտ տանջում ու տանջելու է մինչև կյանքի վերջ։ Ախր հիմա ինչ, երբ որ մեր կյանքում մեկը հայտնվի, պիտի սենց մեզ տանջենք։ Ոչ, ոչ մի դեպքում, ոչ մեկ այդքան չկա, որ այսքան տարի կորի, հետո վերադառնա ու մեզ փորձի տանջել։ Պիտի գրողի ծոցն ուղարկենք բոլորին։ Ռոզեչկաս, հեռախոսի տեր եղիր։ Գցի այդտեղ միտեղ։ Այդտենց ամպույթ մի վերաբերվիր հեռախոսիդ, կարևոր զանգեր ես բաց թողնում։ Ո՞վ է զանգել։ Գուշակի։ Ինչ կա գուշակելու, պարզ չի, որ Կարենն ա զանգել։ Դե ես քո փոխարեն պատասխանեցի ու ասացի, որ սիրտ չունի հեռախոսազանգերին պատասխանելու։ Ձյան, բայց դու ինչ իրավունքով ես ուրիշի զանգերին պատասխանել։ Այստեղ ուրիշ չկա, մենք բոլորս հարազատներ ենք, ու ավելի հարազատ, քան այստեղ հայտնվող չակերտավոր հարազատները։ Հինգ չէ, ներկայիս 10 գնահատվող ամենաբարձր գնահատականով պատասխան տվեցիր։ Ձյան, հուսամ Կարենին ոչինչ չես ասել։ Իհարկե ասել եմ։ Քեզ սիրող երիտասարդը պիտի ամեն ինչ իմանա քո մասին։ Ու ինչ ասեց մեր Փեսան։ Չասեց, բայց ես վստահ եմ, որ ինքը գալիս է այստեղ։ Դե խնդրեմ, դե դու էլ պատասխանը կտաս Դավիդովնային։ Դե Դավիդովնան ինքն ասեց, որ օրինականացրեք ձեր հարաբերությունները եւ կարող եք անել այն, ինչ ուզում եք, չէ՞։ Ձյան, ես չեմ հավատում, որ դու այսքան միամիտ ես։ Պապի կարող է գնանք ուզելու մերժի։ Միամիտ, դու չես պատկերացնում, երբ դու մոտակայքում ես, նա ոնց է հայացքը փախցնում։ Ես նկատել եմ այդ, բայց մեկ-մեկ ինձ թվում է, որ ինքին չի հավանում։ Դու սիրահարվել ես տղես, եւ այնքան ուժեղ, որ քո ինքնավստահությունն ես կորցրել։ Եփ են գնում ուզելու։ Ես Անի հետ կխոսեմ, կզգուշացնեմ ու հետո կգնանք։ Բայց նայի հա, հանկարծ սիրահարվածությունը չանցնի ու համահանես։ Չէ, այդպես բան չի կարող լինի, պապի։ Զգուշացնում եմ, ամեն դեպքում ես չեմ ուզի, որ դու էլ իմ նման մեկի բախտի հետ խաղաս։ Ինչ որ մեկին ցավ պատճառես ու հետո ապրես այդ մարդու ճակատագրից անտերյակ։ Ո՞ն մասին ես խոսում, պապի։ Ես առաջին անգամ եմ լսում, որ դու ինչ-որ մեկի ճակատագրի հետ խաղացած լինես։ Բան մի հարցրա։ Միայն տես չսխալվես։ Սերա է, տես ոնց թռավ եկավ Ռոզ։ Ձյաննան լեզուն ատամների տակ պահեր, ինչ չէր լինում։ Դե հիմա չի պահեր։
Լավ էլի Ռոզ, հերիքա քեզ կանգացնես, գնա տես ինչ ասում է տղեն։ Եկել հասելա։ Նորից էս տղաներին բերել հասցրել են էստեղ։ Վերջը Դավիդովնան կամ ինձ ա դուր շպրտելու կամ իրանց։ Իմացել եմ պապայը հայտնվել է, ճիշտ է։ Հայ, ես չգիտեմ ով այդ մարդը, բայց ինձ որպես հայրան էր կայանում։ Կտաս իր տվյալները, ես ամեն ինչ կճշտեմ։ Քո ինչին եմ պետք իր տվյալները։ Չհասկացա։ Ոնց։ Ընդամենը ուզում հետը խոսամ, հասկանամ ինչ ա ուզում քեզանից։ Չէ, պետք չի։ Մի խառնվի դու։ Այդքան չկամ, որ խառնվեմ քո կյանքին։ Թե ոնց։ Անգամ ես իր հայտնվելուն կարևորություն չեմ տվել։ Դու քեզ մի ծանրաբեռնի։ Կարևորություն չես տվել ու ես վիճակում ես։ Բայց ինձ ինչ ա եղել։ Քեզ կարող ա բան չի եղել, բայց ես տեսնում եմ դու ինչ հոգի վիճակում ես։ Դու թաքցնում ես։ Իսկ ես չեմ կարա թողեմ, որ դու դառապես։ Միակ բանը, որ դու չես կարողանել, դա քո այստեղ լինելն է, որովհետև Անի Դավիդովնան։ Ինչ Անի Դավիդովնան։ Ռոզա, ես ինչքան ուզեմ գալու եմ գնամ, ինչքան սիրտես ուզի, գալու եմ, որ քեզ տեսնեմ, ու ինձ ոչ մեկ չի կարա կանգնացնի, ոչ մեկ։ Իսկ հիմա ինձ ասա հասկանամ, ոնց գտնեմ այդ մարդուն։ Ես պետք է հասկանամ, ով է ինքը, ինչ ա ուզում քեզանից։ Նույնիսկ ես չգիտեմ իր տվյալները, քեզ ոնց փոխանցեմ։ Տղա ջան, ինչքանով ա ճիշտ ձեր էստեղ գալը։ Ոյ ոյ դուլ, ինչ ես ճնշում գործադրում իմ Վլադիկի վրա, ինքը ոսկի տղա է, իր խաթրին պետք չի կպնել ու իր դեմքին դուռ փակել։ Տիկին Այդա ջան, դուք Ձյանայի գովեստի խոսքերին ուշադրություն մի դարձրեք, բայց ինձ էլ հասկացեք, ես ու չէի թողնելու Կարենը մենակ գար։ Այ տղա, ես էլ գիտեի դու իմ համար ես եկել։ Բոլորիդ համար եմ եկել, բայց ավելի շատ Տիկին Այդայի։ Այդա։ Տիկին Այդա ջան, գնանք խոհանոց, այս ձեռքերով ձեր համար համով բան պատրաստեմ ուտեք։ Ինչ ես եկել։ Այդ տղա դա արդեն խաբարը հասցրել է, հա՞։ Հելը մեզ հարգանքով խոսի հետս։ Գիտես, երևի հիմա մի քիչ ճիշտ չի ինձանից հարգանք պահանջելը։ Ինչպես որ ճիշտ չի, այն ինչ որ դու անում ես։ Փակված թեմա է, ուրիշ։ Կա ինչ որ նոր բան, որի համար արժեր գալ։ Հմ։ Թե կարոտ նա խեղդում։ Այդտեղ դու չես կարող քո կամքը թելադրել ինձ։ Ժամանակն է, որ գումարը վերադարձնես։ Այն ինչ վերցրել ես, վերադարձու։ Որպես ես կարողանամ վերահասկեմ, որ մեր ընտանիքը կարողանա գոյատևել։ Հելու տղա չեք հանդարտվում, հա՞։ Քանի կար տղետ էր, զենքը քաշեցի գլխին, թողեց փախավ։ Հիմա էլ դու ինչ արեցիր։ Բա որ մտար ներս, չասեցի տղետա ուղարկել։ Բա տղետ եկել էր, վրես մատեր թափ տալիս, մի հոխորտում էր, այն Վլադը, որ չհասներ, տղուտ գլխից կթողեի։ Անդասիրակ լակոտ։ Հերուտել չեմ ուզում։ Պետք ասեմ վես, որ շուտ ապակին վես։ Աղջիկները որ գնացին։ Ուղարկեցի տուն, որ քեզ չխանգարեն։ Պաստորեն Եվան հղի, հա՞։ Հա, հղի է։ Ու դա պատճառ է, որ դու Արտաշին ստիպես։ Արտաշի խոսքը զրո է Արամի համար։ Այդ դեպքում Արամով ես կզբաղվեմ։ Ո՞ս է դու։ Այո, ես։ Իսկ դու լավ կլինի Արտաշի միջոցով Կարենին բերես դեպի Մաշը, որովհետև մեր աղջիկները արժանի չեն մերժված լինելու։ Ստիպողաբար
երջանկություն փնտրել ու գտնել չի լինի։ Ըստ քեզ, ով կարող էր քո դեմ մահապորս կազմակերպել։ Չգիտեմ։ Գիտես, Ավետ, եթե թշնամիներ ունենք, պիտի ամբողջ ընտանիքով զգուշանանք, որովհետև չգիտես, թե վաղը մեզնից ով նույն բախտին կարժանանա։ Հրաժտ կիսատ ես թողելու, դու էլ բաց այդված ես նելու, հանգիստ։ Չես հասկանում, քո վատ ու աննորմալ պահվածքից հետո ինձ անհասկանալի է քո զանգը։ Մաշ, ընդհանուր առմամբ ես բոլորիս տարբերվող ու մի քիչ էլ աննորմալ մարդ եմ։ Տարբերվում եմ բոլորից, կարող եմ ամեն ինչից մի քիչ ասել, որ հետաքրքրել եմ քեզ։ Դու ինձ չես ճանաչում, հետևաբար ոչինչ չես կարող ասել։ Դե դու նեղացած ես հիմա ու նորմալ է, որ հիմա հետս տենց ես խոսում։ Նորմալ կլինի, որ ընդհանրապես քո հետ չխոսամ, հաջողություն, էլիս չզանգես։ Չլսեցիր ինչ ասեցի։ Մաշ, կներես, ես վատ հոգեվիճակում էի, չհասկացա ինչ արեցի, ավելի ճիշտ համը հանեցի, արի հանդիպենք, հա։ Չեմ կարող։ Կարաս, ողկի չես ուզում, արի հանդիպենք, հնարավորություն տուր ինձ քեզնից ներողություն խնդրելու։ Արդեն խնդրեցիր, արի սրանով սահմանափակվենք։ Ինչ պետք է թողած ես վատ տպավորությունը փոխեմ։ Հա, ինչ կասես, համաձայն ես հանդիպենք։ Գիտեմ, որ սիրտը ցավում է տողուտ համար։ Աղունը տվեց գլխի, չէ որ իմացար ինչ եմ արել։ Եթե մի անգամ էլ սենց բան կրկմի, ես ես չեմ հանդուրժի։ Լսիդ, ես կեզ չեմ հանդուրժի։ Եթե դու շարունակ ես սենց կո անարդար վերաբերմունքը իմ հանդեպ, ես կեզ չեմ հանդուրժի։ Հասկացա, ինչ չես սիրում, ինձ ատում ես, աչքով աչք չունես, բայց են երեխեն քեզ ինչ արել, որ վրեն ձեն քեզ կաժում, հա։ Ուրեմն հեռու մնացաք ինձանից, դու էլ տղետ էլ, որովհետև հաջորդ անգամ է չի փրկի իրան։ Մի ընգեք ոտերիս տակ։ Քու մարդասողի, հերն եմ անից է։ Այս մաքուրոթը ինձ համար շատ լավ է։ Եվ կարծես հղիությունը շատ ծանր է, սա տանում։ Շատ ծանր, ուղղակի չգիտեմ ինչի, ինձ ոչ ոք չի կարևորում։ Ուրախ եմ, որ եստեղ, Սիև ջան, դու խնդիր չունես, կարող ես գալ, երբ կցանկանաս։ Ես էլի խնդիր չունեմ, որովհետև սա իմ տուննել է։ Մնում է Արամը գիտակցի, որ կին ունի։ Գիտես, այս հարցում ես կարծում եմ, որ դու ինքդ պիտի Արամի հետ խոսես։ Իմ խոսելով ուշքի չի գա, մնում է դուք հասկացնեք։ Եվ ջան, ես հիմա ամուսնուս ու որդուս համար եմ ավելի անհանգստացած, որովհետև Արամը այնքան է գուրացել, որ բոլորի մեջ իրեն թշնամի է տեսնում։ Գիտեք ինձ ինչ հատվում, որ երեխուց ունունդը ուշքի կբերի Արամին,
ու Արամը դարձի կգա։ Մնում է, որ ինքը երեխայի ընդունի ու լավ հայր լինի։ Պաստորեն, դուք ինձ ոչ մի բանով չեք կարող, հա, օգնել։ Ձեզ այնց էլ հույսս կտրեմ։ Եվա ջան, շատ կցանկանայի, բայց այս պահին ոչինչ անել չեմ կարող։ Ո՞նց է Ավետը։ Շնորհակալ եմ ապաքին բոմը։ Բան պետ լինի, ասա։ Ես գիտեմ, որ դու պատրաստ ես ցանկացած հարցում մեզ օգնել։ Կարծում եմ մի հարցում էլ դու ինձ կօգնես։ Աշուշտ, մեծ սիրով, ինձ համար մեծ պատիվ է քեզ ինչ-որ բանով օգտակար լինելը։ Ուզում ենք գանք այն աղջկա ձեռքը խնդրել Գևորգի համար, սաներիցդ Քրիստի։ Ես ճիշտ հասկացա, թե ինչ-որ բան սխալ ընկալեցի։ Ուզում եք… Ես ուզում եմ, որ այդ աղջիկը դառնա իմ Գևորգի կինը։ Պաստորեն, ձեր թոռան նպատակները լուրջ են։ Կարծում ես, եթե լուրջ չլիներ, ես ինձ թույլ կտայի այս խոսակցությունը քեզ հետ վարել։ Ամեն դեպքում ես շատ ուրախ եմ, որ Գևորգը ընտրել է հենց Քրիստին, որովհետև Քրիստին տարբերվում է մյուս աղջիկներից իր հավեստությամբ, գեղեցկությամբ, բանությամբ։ Ինձ մի ներկայացրու այդ աղջկան, եթե ես նրան հավանած չլինեի, թույլ չէի տա, որ Գևորգը նման քայլեր ձեռնարկեր։ Իսկ երբ եք ուզում խոսեմ Քրիստիի հետ։ Խոսել պետք չի, ես ուղղակի քեզ տեղյակ պահեցի, մնացածը մենք Գևորգի հետ կանենք, թող աղջկա համար անակնկալ լինի։ Դե հա, անակնկալ, անակնկալ, բայց ամեն դեպքում մենք պետք է պատրաստվենք, ամենօրսի չէ, որ Սարոյանին աղջիկ ենք տալիս։ Խեղկատակ, դու նորից ինձ պարտ մնացիր։ Մեջ նույնիսկ այս տեղը վերջին անգամ սարսափ առաջացրեց, այնքան կոպիտ է իր։ Կներես, ես ինձ կորցրի, դե տենց պատահում ա։ Ու հաճախ։ Չէ, իհարկե չէ։ Ու ինչն էր պատճառը ագրեսիայիդ։ Իսկ Հայկոյի պատմությունը շատ երկար ա։ Ես չեմ շտապում։ Բայց ես պատրաստ չեմ բարձրաձայնել այդ մասին։ Եթե իրար չենք վստահում, ես ինչ եմ անում ստեղ։ Չնայած նորմալ ա, նոր ենք ճանաչում իրար։ Դե, ուղղակի ես միանգամից մարդկանց չեմ կարողանում ինձ մոտ թողնել։ Էլի մի թող, բայց քեզ գժի պես էլ մի պահի, որ մարդիկ լեղապատար փախչեն քեզնից։ Հիմա ինչ, ներում ես ինձ։ Փորձում եմ հասկանալ քեզ, որ ստիպված էիր քեզ այդպես պահում։ Դու շատ ճիշտ ուղու վրա ես, ասեմ։ Եթե վերջացրեցիր ասելիքդ, ես գնամ։ Ուզում եմ իմանաս, ես ուրախ եմ, որ հայրդ լավ ա։ Ու իմ ագրեսիան դրա հետ ընդհանրապես կապ չուներ։ Իսկ ինչի պիտի կապ ունենար, եթե դու նույնիսկ հորս չես ճանաչում։ Մաշ, դու շատ սիրում ես։ Ինչ ես անում։ Դու շատ լավն ես, Մաշ, ես չեմ կարողանում ինձ զսպել։ Ավելի վատ քեզ համար, դու նորից քեզ վատ ես պահում։ Լուսավոր ուշեր, կապույտ գիշեր, հեռացած օրոր, ուտակուկ ձեռքեր, հայացքով անուշ, ինչ ուրախ աչքեր, ու կարոտ դարձած մաքության օրեր, լույսը քո անուն աչքերում անմար, բարաստղին ամանից տանում է, սերնե քո հոգու մի ամբողջ աշխարհ, իմ անհոգու խենթորերի, ինձ համար գիշերը մոմերվա։
ապրում եմ քո սիրո համար իմ մայրիկ բարի ողջաստղերը քիչ են լերի լույսը քո անհուն աչքերում մանա վարաստղին ամանի ստանում է սենը քո հոգումի ամբողջ աշխարհ Man hokuch et oreri Ինձ համար գիշերը մոմեր վարած Նուր ձերքերը ես համբուրում եմ Քո սիրո համար իմ մայրիկ բարի Ողջ աստղերը քիչ են էլի Մաշ, կներես Անկախ ինձնից ստացվեց։ Կներես, հա? Փորձիր քեզ զգացմունքներդ կառավարել։ Ամեն ինչի համար շատ շուտ է։ Չնայած ես եմ մեղավոր։ Զգացմունքների համար շուտ ուշ չկա, ու դու մեղավոր ես։ Ուղղակի ես չհասկացա ինչ կատարվեց ինձ հետ։ Այդքան բան։ Հայք, հասկանում ես, ինձ ուղղակի լավ ընկեր է պետք, ում հետ ես չեմ մտածի։ Բայց ամեն դեպքում կա մեկը։ Ում ուզում ես մոռանալ։ Կլինի դրա մասին չխոսենք։ Ոնց ասես։ Մի տեսակ խեղդվում եմ ստեղ։ Արի գնանք քայլենք։ Առաջին քայլն արված է։ Դու արդեն հիմն ես։ Ավետյան, ոնց ես, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ է, նորմալ է։ Արդեն խելքի եմ գալիս։ Իսկ հետաքնությունս ի՞նչ նորություն։ Ընթացքի մեջ է։ Ի դեպ, այն աղջիկը, որ զանգում էր ինձ, պարզվում է եղբայր ունի։ Հիա, այսինքն կա մեկը, ով ցանկանում է վրեժ լուծել։ Հա, ու իմ դատավորի զգացողությունը ինձ չի խաբում։ Ու ես զգում եմ, որ այդ ինչ-որ մեկը արդեն քայլ էր ուզում անել։ Այլ շուտ արդեն արել է։ Դե եթե այդքան վստահ ես, եղբայր, պետք է զգուշ լինես։ Հա, պետք է, պետք է։ Ինձ երբ են դուրս գրելու։ Չգիտեմ, բայց երևի շուտով։ Հենց դուրս եկա, իգնամ հանդիպեմ հետո։ Հասցին ճշտում են, արդեն ասել եմ։ Պետք է զգուշ լինել, Ավետ ջան։ Այդ խաղի մեջ, որ մտնում ես, Արդեն պետք է զգուշ լինես, այս քայլը կարող է ճակատագրական լինի քեզ համար։ Զգուշ լինեմ, հաջորդ վարկյանը չգիտես ոնց կլինի։ Եթե մի անգամ փորձել է, ուրեմն էլի կփորձի։ Հա, կարևորը, որ խաղի ձևը չփոխվի։ Տեսնենք, տեսնենք, գնալով ամեն ինչ խառնվում է։ Եթե վրեժալություն, Ուրեմն հոգի չկա այդտեղ, ձեռքդ պետք է զարգերակին միշտ պահես, նա պուլսեն ադը ձիրուրածին։ Շատ ես նեղացել։ Չէ, չի համար։ Մաշ, գիտես, հաճախ հարաբերությունները ծնվում են և վեճերից, և ատելությունից։ Դրանք էմոցիաները են, որ կառավարում են մեզ։ Ճիշտ ես, առանց էմոցիաների ոչինչ լինել չի կարող, բայց ատել հետո սիրել անհնար է։ Կարող ես վրեժդ լուծել, բայց սիրել։ Իսկ ով ասել, որ սերը ու ատելությունը նույն նժարի վրա չեն, այդ դրանց բացակայությունը արդեն բացարձակ դատարկություն է։ Չգիտեմ։ Ես էլ ոչ մի բանի չեմ հավատում։ Իսկ դու շատ երիտասարդ ես չհավատալու համար։ Հավատա տարիքը կապ չունի, ապրած կյանքը կապ ունի։ Մաշ, ես մենք Սարյան փողոցի վրա ենք։ Դե հա։ Այդ է երևի պատճառը, հա, որ սենց սկսեցինք փիլիսոփայել։ Լավ, որ այդպես է, առաջարկում եմ գնանք գինի խմելու։ Չէ, ես պիտի տուն գնամ։
Իսկ ես պնդում եմ, մենք պետք է գնանք ու վայելենք Սարյանական գինին, արի։ Շոտերս մամա գցել, սոված մերը։ Քո գործ ես վերջերս մենակ ուտելնը։ Բա մայր ես, մամա ճան, պտի մտածես, ինչ եմ անում, որ տեղ եմ, հաց կերել եմ, չեմ կերել, թորը դվոնց է, մենակ բողոք ես։ Հետի ես եմ բողոքում, հոգնած եմ, տրամալություն չունեմ։ Մանկատան խնդիրներ ինձ լիրիվ հերիք են։ Դե բա ոնց մանկատուն, խնդիրներ, դու ավելի շատ մանկատան համար մամա եղար, քան մեր համար։ Ապրեք, ապրեք, զանգիր տես քույրը տուրա։ Եսա զանգեմ։ Մաշուր ես։ Կարևոր ա։ Հա, կարևոր ա, մաման ա հարցնում։ Ասա ընկերուս տանն եմ։ Ո՞ս թե ընկերուդ։ Կասեմ, բայց իրականում էդ ի՞նչ ձայներ։ Եվ Հայկի հետ գինի եմ խմում։ Հայկն ո՞վ ա։ Կարևոր չի, եթե ասելու բան չկա։ Կա, բարի ժամանց։ Հաստորան ինձ հետ գինի խմելը պրոբլեմա, հա։ Չէ, ուղակի ուշա, մաման էլ անհանգստանումա։ Ինչ ասաց ուրա։ Ասաց խմումա։ Չէ ասկացա, ոնց թե խմումա։ Հայկի հետ։ Հայկն ո՞վ ա։ Ինչ իմանամ, երևի նորսեր ա գտել։ Չի ասկացա ինչ նորսեր, հետո էլ մեղադրում եք, որ լավ մայր չեմ։ Գիշեր ցերեք մտացում եմ ձեր մասին, են ռոզիի համար նոր հեր եմ գտնում, որ ճանապարից հեռացնեմ, գնացել է ինչ-որ մեկի հետ գինի ա խմում, հա։ Ինչ հեր ռոզիի համար։ Էդ կարևոր չի, հենց հիմա զանգի դրան ու տուր ինձ։ Ա, չեմ զանգելու, մամա, պետք չի, մեծ մարդ ա, ինչ ուզում ա թողանի։ Ամեն ինչ թողել եմ ձեր հայացողությանը, դրա համար ինչ ուզում անում եք։ Սրանից հետո ինչ որ անեք, հարցնելու եք համ ինձ, համ հորդ։ Հասկացա՞ր։ Պահո, այս ինչ նորություններ էին։ Ավելի մամա մի ծիծաղացրու։ Այդ երբ այնց ես որոշել խիստ մամա խաղալ։ Հենց էս պահից։ Նյարդերդ պահպանի, մամա ճան, հետք ես շատ ա պետք։ Գնամ մի քիչ քայլեմ։ Չի ասկացա գիշերով։ Մամա ճան, գիշեր չի, ուղակի մութ ա։ Ինչ ուզում եք արեք, հա, հոգնել եմ արդեն։ Արյուծի կաթ ես խմել, ինչ ես եկել։ Ստեղ գալու ու քեզ տեսնելու համար ինձ արյուծի կաթ պետք չի։ Տեսի,
Կոկինը հղի է, ու դա նշանակում է, որ մենք չենք կարա իրար հետ երբեք կապ ունենանք։ Ես քեզ քանի անգամ ասեմ, որ ես կինչ ունեմ։ Ունես, ու ինքը երեխայի է սպասում, ու դա շատ բան է փոխում։